Դուք այս բանը սիրում ես, այս բաների համար։ Մտնում ենք Երևան տոնավաճառ։ Երևան տոնավաճառը ներսից ունի այս տեսքը։ Մարդիկ վաճառում են ամեն ինչ։ Մի կողմից վարագույրներ են, մյուս կողմից աքսեսուարներ։ Եվ ինչ ասում վատ է, ամեն ինչ փոշու մեջ փորած է, եթե հավաքենք ամբողջ փոշին կիլոգրամներով, երևի կարող ենք այդ գնի մեջ տեղավորվել և գնել ինչ-որ նոր մեծ հեռուստացույց, օրինակ, շատ փոշի է։ Մենք գտնվում ենք զգեստների խանութում, եկել ենք ընտրենք զգեստ։ Մենք հասկացանք, որ վաճառքի զգեստ չկա, միայն վարձույթով։ Շատ ափսոս։ Ոչինչ չեն գտել, ոչ մեկ վարձույթով չի տալիս ոչ մի բան, ուրիշ երկիր, դրա համար շարունակում եմ այլ գնումները Երևանի տոնավաճառում։ Գնում ենք եկեղեցի, նոր վառարան։ Մտել ենք նոր վառարան։